քաղաքական Սարդարապատի մեջ ենք։ Քանի որ լուրջ վտանգված է մեր երկիրը։ Մենք խորը ճգնաժամի մեջ ենք։ Եվ սրա չգիտակցումը կարող է կործանարար լինել։ Եվ ես ողջունում եմ այն մարդկանց, որոնք ունեն այս խիզախումը պայքարելու հանուն իրենց իրավունքների, հանուն իրենց երկրի պատվի ու արժանապատվության, հանուն իրենց անկախ պետականության, և կրում են զանազան դժվարություններ, զանազան վայրահաչոցներ, էլ չեմ շարունակի, եկեք ծափ տանք մեկս մյուսին։ Azad! Angal! Hayastan! Azad! Angal! Hayastan! Azad! Angal! Hayastan! Շնորհակալություն։ Եկեք մի րոպե լրությամբ մենք հարգենք բոլոր այն զոհերին, որոնք ընկել են մեր պետականության կերտման, Արցախի ազատագրման, վերջին պատերազմում, բոլոր այն մարդիկ, որոնք զոհվել են հայրենիքի համար, մեր խոնարհումը նրանց, ես կարծում եմ նրանց ոգին թևացում է այս հրապարակի վրայով և մեզանից պահանջում և ակնկալում, որպեսզի մենք սրբությամբ պահենք նրանց պատգամը, որպեսզի մենք հետամուտ լինենք այն ամենին, այս մուզիկան իշերում, հա, ինչի համար նրանք զոհեցին իրենց երիտասարդ կյանքերը, մենք հետամուտ ենք լինելու և անպայման կհաջողենք, եթե մեզ առաջնորդի կամքը, փոխադարձ վստահությունը և համբերությունը։ Շնորհակալություն։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։